Turbo Drive. Turbo Drive. Անգլիական U-Pol ընկերության հայաստանյան ներկայացուցիչը առաջարկում է ավտոմեքենայի մետաղի վերանորոգման ներկայնյութեր, ծեփամատիկներ, նախաներկեր, լաքեր եւ այլն։ U-Pol 80 տարի համաշխարհային շուկայում, արդեն նաեւ Հայաստանում։ Փնտրեք U-Pol-ը ձեզ մոտ գտնվող ավտոներկերի խանութում, առկա է բոլոր վարչական շրջաններում։ Կենտրոնական խանութ գրասենյակ՝ Թբիլիսյան խաչուղի 29 կոտորակ 10, հեռախոս 096 93 33 39։ Բարև ձեզ, եթերում Turbo Drive նախագիծն է, որի ընթացքում ներկայացնում եմ լուրեր ավտոաշխարհից, հետաքրքիր նորություններ եւ օգտակար խորհուրդներ վարորդների համար։ Նախագծի գործընկերն է անգլիական U-Pol ընկերության հայաստանյան ներկայացուցիչը, որը առաջարկում է ավտոմեքենայի մետաղի վերանորոգման ներկայնյութեր, ծեփամատիկներ, նախաներկեր, լաքեր եւ այլն։ U-Pol 80 տարի համաշխարհային շուկայում, արդեն նաեւ Հայաստանում։ Փնտրեք U-Pol-ը ձեզ մոտ գտնվող ավտոներկերի խանութում, առկա է բոլոր վարչական շրջաններում։ Կենտրոնական խանութ գրասենյակ՝ Թբիլիսյան խաչուղի 29 կոտորակ 10, հեռախոս 096 93 33 39։ Ճապոնական խոշորագույն Toyota Motor ավտոկոնցերնը 2009 թվականից գլխավորող Akio Toyoda-ն կհեռանա ընկերության նախագահի պաշտոնից, հայտնում է Toyota-ի պաշտոնական կայքը։ Նշվում է, որ 66-ամյա Toyoda-ն, որը ավտոկոնցերնի հիմնադրի թորն է, կզբաղեցնի ընկերության տնօրենների խորհրդի նախագահի պաշտոնը։ Toyota-ի նոր տնօրեն կդառնա Koji Saton, որը մինչ այդ զբաղեցնում էր գործադիր տնօրենի պաշտոնը։ Ընդգծվում է, որ վերադասավորումները տեղի կունենան նոր ֆինանսական տարվա մեկնարկի հետ։ Akio Toyoda ընկերության տնօրենների խորհրդի անդամ է դարձել 2000 թվականին, իսկ 2005 թվականից զբաղեցրել է ընկերության գործադիր փոխնախագահի պաշտոնը։ 2012 թվականին նա բրիտանական ավտոքար ամսագրի կողմից ճանաչվել է տարվա մարդ։ Ամերիկացի միլիարդատեր Իլոն Մասկը հայտարարել է, որ չինական ավտոարտադրողը հավանաբար կլինի Tesla-ի մրցակիցը, ընդգծելով, որ ընկերությունը այժմ հաղթում է Չինաստանում։ Tesla-ն Չինաստանում մի շարք մրցակիցներ ունի էլեկտրամեքենաների արտադրության ոլորտում, այդ թվում բազմաթիվ ստարտափներ, ինչպիսին են Neon, XPeng և Li Auto-ն։ Այժմ Չինաստանում Tesla-ի խոշոր մրցակիցը BYD-ի արտադրողն է, որին աջակցում է Warren Buffett-ը։ Անցյալ տարի BYD-ն վաճառել է 911140 կուտակչային էլեկտրոմեքենաներ ամբողջ աշխարհում եւ ընդհանուր արժողությամբ 1 800 000 դոլարի հիբրիդային ավտոմեքենաներ։ 2022 թվականին Tesla-ն մատակարարել է 1 310 000 ավտոմեքենա։ Մասկը պատասխանել է էլեկտրոմեքենաների կոնկրետ միջավայրի վերաբերյալ հարցին Tesla-ի եկամուտների մասին հաշվետվությունում, ասելով, որ ընկերությունը ապագայի մասին մտքերով է տարվել եւ այն հիանալի կլինի։ «Մենք շատ ենք հարգում Չինաստանի ավտոարտադրող ընկերություններին, նրանք ամենամրցունակն են աշխարհում, նրանք աշխատում են բոլորից ավելի շատ եւ բոլորից ավելի խելացի», ասել է Մասկը։ Հավանաբար չինական ինչ-որ ընկերություն երկրորդը կլինի Tesla-ից հետո, ասել է նա, նշելով, որ Tesla China-ի թիմը հաղթում է երկրում մարամասներին չանդրադառնալով։ Tesla ընկերության Model Y-ը ամենաշատ վաճառվողն է Չինաստանում, BYD-ի մոդելից հետո։ Ford ավտոհսկան բանակցությունները վարում էլեկտրոմոբիլներ արտադրող BYD-ի ընկերության հետ Գերմանիայում իր արտադրական ձեռնարկություններից մեկը վաճառելու շուրջ, գրում է հայտնի պարբերականներից մեկը։ Ընկերությունը պատրաստվում է դա անել ֆինանսական խնդիրների պատճառով։ Խոսքը Զարլուիում գտնվող գործարանի մասին է, որտեղ մեքենաների արտադրությունը պետք է դադարեցվի 2025 թվականին։ Պարբերականի տվյալներով բանակցությունները նախնական փուլում են եւ պարտադիր չէ, որ հանգեցնեն գործարքի։ Էլեկտրոմոբիլների, մարդկոցների, նյութերի, ծախսերի ավելացումը եւ ԱՄՆ-ում եւ Եվրոմիության երկրներում տնտեսական աճի ակնկալվող դադարեցումը ավտոարտադրողներին ստիպում են կրճատել ծախսերը։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Ford ընկերությունը նախատեսում է աշխատանքից ազատել 3200 մարդու աշխատատեղերի կրճատման ծրագրի շրջանակներում։ Կրճատումների մեծ մասը բաժին կհասնի Գերմանիային, հիմնականում դրանք կանդրադառնան ընկերության վարչական անձնակազմի վրա։ Շարունակվում է Turbo Drive նախագիծը 21 TV-ի եթերում, սիրելի հեռուստատիտողներ, եւ այսօր խոսելու ենք մեքենայի նստարանների սրահի հարդարման փոփոխման աշխատանքների մասին, գնում ենք մասնագետներին։
Turbodrive նախագիծն է 21 TV-ի եթերում շարունակվում սիրելի հեռուստատիտողներ եւ այս մկրատով այստեղ աշխատում են։ Եկել եմ հիմա մի վայր, որտեղ զբաղվում են ավտոմեքենայի ներքին հարդարման աշխատանքներով, այսինքն ձևափոխում են մեքենայի սրահները, գեղեցիկ կտորներով, կաշիներով թարմացնում են։ Եվ իմ զրուցակիցն է Գալուստ Գինոսյանը, ողջույն։ Ողջույն ուրեմն։ Այս մեծ մկրատով կտրում եք կտորները եւ պատրաստում եք գեղեցիկ սրահներ։ Այո, ոչ միայն, մենք հնորություն ենք մեջբերում ընթացքում ավտոմեքենաները օգտագործելուց, մաշվում են նստատեղերը, հսկտվում են, երբեմն անխնամոթեցման հետևանքներով դաժե պատառություն են, կարելի ասել։ Գոյություն ունեն, այսինքն մեր բնագավառում տարբեր տեսակի մոտեցումներ, մոտեցման ձևեր կան, ստանդարտնի չիխոլներ են անվանում մեր վարորդները, այտենց ավելի հարմար կլինի, որպեսի պատկերացնեն ծածկոց, կպատկերացնեն ուրիշ ծածկոց, իհարկե, որոնք կարվում են ստանդարտ չափերով, ասենք պատկերացրեք ուղիղ քառակուսի որևիցե պայծան, որը հագցվում է վերևից, դա ասենք թուլուլի կա, ոչ արդյունավետ ու տեղաշարժման ստել իշնելուց անհարմարություն էր ասենք առաջացնում։ Մենք մտածեցինք իմ գործընկեր Ալբերտի հետ, որ մեջբերում անենք տվյալ պարագայում ավելի նուրբ մոտեցման ձև, փնտրեցինք, որ ուզորներով ֆորմը ամենակարևորը, որ պետք է սահմանվի, պահպանվի իր պերվանաչյան վիդ, նախնական տեսքը, իհարկե, հա, երբ հետևանություններ ենք անում, կարելի է գործով մի որոշ մաս ցուցաբերել, որպեսի մեր ժողովրդի համար պարզ լինի։ Դուք աշխատում եք ցանկացած մեքենայի հետ, եթե կարելի է ասել։ Ցանկացած մեքենայի հետ, ցանկացած մոդելով, հենց դրանում է, ասենք, իմաստությունը, այս գործի բնույթը, որ յուրաքանչյուր մոդելի ունի կապչունի կտոր է, սրահը թե կաշի է, ըստ քմաճույկի, գույնի, տեսակի, որակի, ամեն ինչ ունի։ Լինում են հաճախորդներ, ովքեր բերում են մեքենան եւ լրիվ ուրիշ բան են ուզում ստանալ, թե գույնային, թե ձևերի, ի նկատի ունեն։ Մենք կարանք բացի դրանից իրենց անունն էլ ցանկացման դեպքում գրենք, ասենք, նստարանների վրա, հետևին տակ, կամ էլ որևիցե մի գերբ, մարդիկ կան սիմվոլներ ունեն, որոշակի, մեկը ասենք թագա ուզում, կարոնա, կարելի է դա անել։ Թագ, լոգոտիպ, անուն, ամեն ինչ։ Հրաշալի է։ Լավ, իսկ մեքենայի առաստաղը ներսից, առաստաղը, այո, մենք ունենք երկրորդ մասը, մեր արտադրամասի, որտեղ դիմանտի ռույցը հանվում է հինը ու վերանորոգվելուց հետո տեղադրվում է։ Այսինքն նստարաններ, հատակ եւ վերևը։ Այո, դռներն էլ էպես։ Հարցը ընկնում է գնայինի մեջ։ Չիխոլները, որը մենք պատրաստում ենք, սա քիչ ժամանակ է խլում, ասենք, վարորդներից, որոնք կարան 1-2 օրվա ընթացքում ունենան պատրաստի, կարան իրանք, ասենք, ամրացնեն նստատեղերին, կարան, իհարկե։ Կան նաև ունիվերսալ բաներ նստարանի վրա անցկացնելու։ Ոչ, մենք, որ մեր արտադրամասի ունիվերսալ չէ, ինդիվիդուալ է։ Ինդիվիդուալնի պատխոդը, մոտեցումը, մենք կարանք տրամադրենք, որպեսի ինքնուրույն վարորդը անցկացնի։ Այսինքն դուք պատրաստեք ինքը առանց նստարանը քանդելու։ Կամ մենք քանդենք, անցկացնենք, որովհետև նրկություններ կա, ասենք, նստատեղերի որոշ ավտոմեքենաներ ունեն կողից ռեգուլիրովկա։ Այո, կոճակները։ Կոճակներ, որոնք հարմարավետ սարքում են սիդենիկները, հա, նստատեղերը։ Դրանք պետք է հանեն պլաստմասսիկը կողերից։ Դա կարող է անել սովորական վարորդը, թե մասնագետին դիմել ավելի ճիշտ։ Փորձ պետք է ունենա, որպեսզի չկոտրի հանելուց։ Այո։ Իսկ հատակի ի՞նչ հետաքրքիր բաներ են ցանկանում հաճախորդները, թե հատակի մասին այդքան չեն մտածում։ Հաճախակի փոքրիկ գորգերը, հաճախորդները, չէ, ավելի շատ տրամադրում են նստատեղերին, կարելի ասել, ու ղեկերին։ Լավ, եթե նստատեղերը այնպիսին են, որ ժամանակի ընթացքում այդ սպունգերը ճկունություն չեն ունենում, չէ՞։ Մենք կամպենսիրով ենք անում դա, բուկայով, իհարկե, մենք ոչ թե միան էկոպոժ ենք օգտագործում, ոչ թե միան մակերեսորեն ենք մոդելնում հարցին, այլ ըմբռնում ենք սաստավը միջի,
Այսինքն ոչ թե միայն էկակոժ ենք օգտագործում, օգտագործում ենք գուկաներ, օրինակ նման գուկաներ կան տարբեր հաստությունների, ասենք էսի շատ փուճուրն է, 0.5 գնակա, մեկանոց Որ հատվածը, որ անհրաժեշտ է, նստատեղը պահանջում է ավելի շատ մեկանոց. Հա, նստատեղը. Իսկ 0.5-ը կողերին, մեջքերին, աբյոմ տալու համար, որպեսի գրկի. Շատ լավ, խոսենք կտորների մասին. Լինում են դեպքերը, երբ այդ գույնը ունենալու համար վարորդը պետք է սպասի. Այդքան չենք տրամադրի դրան, ինչի համար եմ ասում, որովհետև մենք համարյա թե բոլոր գույներն ունենք ծիածանի, իսկ ինչ որ անհատական ու բարդ գույն ուզնա, ինձ թվում է, որ ամենաբարձր ժամանակահատվածը մեկ շաբաթվա ընթացքում, եթե ինչ որ ինդիվիդուալնի, ասենք, ցանկություն ունենար. Իսկ գույներ շատ են օգտագործում, թե հիմնականում իհարկե սև, սեռի գույները, բեժ, կարիչնևի ու հազվադեպ լինում է իհարկե ավելի շատ աղջիկների կողմից պատվիրողները վարդագույն, մորթիներով, սպիտակ ու բաց բեժ գույներ տղամարդիկ ավելի շատ մոտեցում են ցույց տալում սև մուգ գույներ. Իսկ ինչպեսին են մեր վարորդները ավելի ցանկանում են գործարանային գույների եւ ոճի մեջ թարմացում անել, թե փոփոխել? Համար առաջինը, որ կասեի, ավելի նորը տեսնեն իրանց մեքենայի դուրը բասելուց, որ հաճելի լինի ղեկը բռնել. Այո. Մաքրությունը գալիս է մարդու կյանքի բնույթից, կարելի ասել, հնարավոր է մարդ լինի, որ չսիրի, բայց մեծամասնությունը մեր ազգի մեջ կա, մաքրասիրությունը, կոպիկությունը, ու ես ուրախ եմ, որ ավելի շատ նորեր, նորեր եւ նորեր։ Հաճախորդը եկավ, ինչ եք անում, նայում եք սրահի վիճակը։ Նայում ենք սրահի վիճակը, լսում ենք ցանկությունները, հետազնում ենք ամբողջ, ասենք, ներքին վիճակը մեքենայի և կատարում մեր առաջարկությունները։ Անելով մեր առաջարկությունները, համաձայնության գալու հետո, իհարկե մենք էլ խնդրանքը, որպեսզի տրամադրի մեքենան մի քանի ժամով մեզ, նստատեղերը մենք լրիվ հիմնովին հանում ենք տեղից, որպեսզի արտացոլվի յուրաքանչյուր, ասենք, պրոբլեմ ու դիֆեկտ։ Տեսնելով դրանից հետո մենք հանում ենք լեկալներ, այսինքն ոնց որ կա իրակարի ձևը, պատշիվը։ Այո։ Հնարավոր է ինչ որ փոփոխություններ ցանկանա մեր հաճախորդը, մենք լսում ենք ու ըմբռնումով ենք մոտենում։ Լեկալները հանելուց հետո մենք լեկալները փոխանցում ենք սրանց մասն է խոսքը։ Այո, սա Իրանից ներկայացնում է լեկալ։ Սիդենիկի որոշ հատված է։ Կողքն է։ Կողքը։ Այսի հետո փոխանցում ենք մենք էկակոժի վրա։ Այսի ես պրոստը ծանրոց եմ դրել, որպեսի չշարժվի տեղից։ Գծում եք, կտրում եք։ Գծում ենք հատուկ կա իր համար, ասենք, ոչ ուժեղ նյութ, որը հետ կա թողում էկակոժի վրա և խոնավ սալֆետկայով մակրվում է։ Հիմա սա իրական պատվեր է։ Սա իրական պատվեր է, որը լեկալը, որը հանել ենք նստատեղից։ Այո։ Փոխանցում ենք էկակոժի վրա։ Ահա։ Ես ֆիքսացիա եմ արել ծանրոցով, որպեսզի շեղումներ չլինի։ Այո։ Արդեն ունենք։ Արդեն ունենք պատկերը։ Պետք է կտրել։ Պետք է կտրենք։ Սա էլ ենք անելու։ Կվստահեք, սա ես անեմ, թե չէ։ Իհարկե, խնդրեմ։ Ինչպես պետք է դնել, որ կտորը իզուր չո։ Խնայողաբար, բայց թողնում եք 2 սանտիմետր, եթե ուշադրություն դարձնեք, այստեղ կա, ասենք, ոչ պետքական մաս։ Սա դրեք վրեն։ Էսենց կլինի խնայողաբար, թե ավելի ես հատվածով։ Ոնց ուզեք, այտենց կանեք։ Լավ։ Կծեմ։ Խնդրեմ, եթե պետք է էլի ծանրոց։ Մինչև դուք գծեք, ես կկտրեմ։ Ահա։ Կամաննա ռաբոտա։ Այո, լայն աշխատանք։ Այս մեքենայի միայն նստարանները պետք է փոխվի, հա՞, նստարանների համար։ Այո, տվյալ մեքենայի միայն նստատեղերը, նստարանները։ Ինչ եք անում, եթե վնասված նստարանը վնասվել է անվտանգության բարձիկի բացվելու հետևանքով։ Վերանորոգում ենք։
անվտանգությամբ արդյոք նույնպես թե անվտանգությամբ արդյոք նույնպես նախատեսված են յուրաքանչյուր նստատեղեր թույլ կարերով որտեղ որ կա անվտանգությամբ արդյոք կարը տրվում է այլ ձևով ահա որբիսի արագ բացվի իհարկե նույն տեղով կարանք վերանորոգենք վերադարձնենք կամ ասենք փոփոխություններ ներդնենք ըստ ցանկության արդեն Եվ անվտանգությամբ արդյոքը վերանորոգվում է, կապսուլը փոխվում է, իր հետ ոչ մի բան չի պատահում, ասենց ասած, ինքնուրույն ծագոտիներ, որ կապսուլը տրակելուց հետո մեծ դավլենի է տալիս, բացվում է անվտանգությամբ արդյոքը օդ լցնելով մեջը. Դրանից հետո, ասենք, իրան իջեցնում ես, հավաքում ես ոնց որ պետք է, պարաշուտն էլ ունի ձևեր, որ կանոնավոր պետք է հավաքեք. Կապսուլը փոխվում է, դառնում է նույն անվտանգությամբ արդյոքը. Ռեկը նույնպես անում է անվտանգության բարձիկը։ Ռեկը չենք անում։ Նստարանները։ Այո, նստարանները, նստատեղը։ Լավ, գծեցինք, ես ավարտել եմ իմ գործը։ Մի հատ, եթե թույլ կտաք ստուգեմ։ Իհարկե։ Ուրեմն նայեք։ Այո։ Պետքա դնեք։ Նույն ձևի։ Պիտաչոկները։ Թերություններ եք գտնում դուք իմ արած աշխատանքը։ Կտաք։ Ուրեմն նայեք, ես ձեզ ասեմ նրբությունը։ Տեսնում եք այստեղ երանգյունի կտրվածքներ։ Դա կտրվածք է, ինձ թվաց վնասված է։ Այստեղ գնում են կարեր։ Օ, ես չմտածեցի։ Այստեղ գնում են կարեր, որ ասենք մեր կար անողը պատկերացում ունենա, որ ըստեից պետք է գնա, ասենք ինչ որ։ Ա, հասկացա։ Կարի։ Խնդրեմ։ Կտրեմ։ Այո։ Իրականում կտրեմ։ Հա։ Չեք մտածում, որ կարող եմ վնաստալ։ Ինչ փափուկ է, լավնը։ Իհարկե, նեշն է։ Սա կարելու ենք այսօր։ Այո, այս պահին մենք կբարձրանանք երկրորդ հարկ, որտեղ կկարենք։ Մյուս մասերը այս նստարանի արդեն ընթացքի մեջ են։ Իհարկե, վերևում են, մենք որպեսզի մեր հանդիսատեսին ու մեր վարորդներին պարզ լինի, դրա համար վերցրեցինք։ Սա ինչ մեքենայի նստարան է։ Կամրի, Toyota Camry։ Շատ է վնասված։ Անհաջող վիճակում է կարելի ասել։ Չէ ուզենա փնովել։ Մաշված է։ Մաշված վիճակում է, իհարկե։ Եվ այս նույն գույնն է, նույն գույնն է։ Մի քիչ փոփոխություններ կա, որ ասենք ուզեցել է մարդը տարբերություն ունեցնել իր առօրյականքում։ Դուք արդեն կտրել եք։ Այո։ Իսկ վերևները առաստաղը անելիս ամբողջը քանդում եք։ Անպայման, անպայման հանվում է առաստաղը ամբողջը։ Դա բարդ գործ է, քանի որ էլեկտրականության լարերը։ Ես ասի հեշտ չի։ Ահա։ Իսկ ամենահեշտը ի՞նչն է, նստարանները։ Ամեն ինչն է, որ իմանում ես, արդեն հեշտանում է։ Ճիշտ է։ Ինձ մոտ համարյա պատրաստ է։ Շատ լավ։ Այս մասն էլ հեռացնեմ։ Ձեր ամենասիրելի գույնը ո՞րն է։ Մեքենայի սրահի գույն որպես գունեղ գույներ սիրում եք, թե ավելի սենց հանգիստ։ Ասենք բաց գույնի շորերի հետ սիրում եմ։ Դե այդպես հնարավոր չէ անընդհատ փոփոխել ըստ շորերի։ Անընդհատ չէ, մի հատ ունենք մուկ գույնի, մի հատ բաց գույնի։ Ավելի հաճելի է բաց կարաշնվի գույնը։ Հիմա ինչ պետք է անենք։ Հիմա Նայեք Աննաջան։ Էլի գծելու ենք։ Էսի չէ, միանգամից կարանք անենք։ Միանգամից պետք է ամրացնենք ասեղով, բայց ու չէ, ասեղներ պետք չի, ինքը ասենք ֆիքսացիա լինում։ Ինձ մոտ թերություններ կան։ Այդ փոքր թերությունները կարևորությունը չունեն։ Ոչինչ, միլիմետր ըստ է դեր չի խաղում, ասենք։ Այսպես թե ձեր հատվածից կարող ենք այսպես անենք։ Խնդրեմ։ Սա կորել է։ Ոչինչ, դա ուրիշ փոքր մասիկ կգնա։ Ահա։ Սա պարտադիր է, թե այս սա պարտադիր է աբյոն տալու համար։ Ահա։ Որ ասենք ինքը մնա ինքնուրույն, ինքնուրույն մնալու դեպքում լավ չի նստի նստատեղերին եւ եթե տեսնում եք ասենք հետեւը որ մի քիչ ասենք կարևոր շուրուբ լինի կամ որևէ մի բան կան։ Իսկ երբ որ գուպկայով է, սիրուն տես կստանում։ Խնամքով վերաբերվելու դեպքում որքան կծառայի։ Ու մինիմում 5 տարի։ Մինիմում։ Չի վախենում խազվելուց, ցարապկեքից եւ այլ։ Բայց այդ չի նշանակում, որ մարդ կարա, ասենք, եկալի ածյուրքան ու փորձի գծեր անել։
Եթե տեսնում եք, ես ավելով եմ անում։ Նկատեցի, ուզում էի հարցնել ինչու։ Հեսա, որ բարձրանք վերև, բարձ կլինի ինչի համար, ասենք, որ հեշտ կարվի, պիտի երևա գուպկան տակից, եզրերը մենք սամանափակում ենք կարելով, իհարկե, սամանափակում ենք կարելով, որից հետո նոր, ասենք, առանձին դետալները հավաքվում է, որպեսզի ստացվի մի հատ ընտանուր։ Սրանով չենք սամանափակվում ենք։ Մի հատ էլ նրբություն կա, Աննա ջան, հեսա ասեմ ձեզ, որպեսզի գուպկան, ասենք, չբզկտվի ու նստատեղը շնչի, դրանով մենք կա ուրիշ մատերիալ, հեսա ցույց եմ տալիս։ Եթե կվերցնենք ծանրոցը, էսի վերցնենք հեռու։ Սա որոշ տեղերում կոչվում է պարաիզոլյացիա։ Ինչ? Շնչող մատերիալ, պարաիզոլյացիա։ Սա պարտադիր է։ Սա պարտադիր է, որպեսզի, ասենք, կարանան շնչի։ Ամրություն է տալի, արմիրովկա է անում։ Ասենք, ճանապարհաշինության մեջ կա բիոտ կայնա կոչվում, եթե, ասենք, փորձ ունեցել եք շփվեք նման վարպետների հետ, սա մի քիչ նուրբ տեսակն է, արմիրովկային անում, որ նստված չտա, գորկեր է, պիսոկի վրա, տրումբով կանելուց հետո, սենց մատերիալը գորկը փրում են, եթե դուք փորձեք տնային պայմաններում, կարակ մի բուրգ պիսոկ հավաքեք, որ մի կտոր, յուրաքանչյուր կտոր, կտոք ինձ մի կտոր, դնեք ու հենեք վրեն կանգնեք, դաժե կրունկներով ինքը պահում է ուրիշ ձևի, հետաքրքիր է, քանս թե որ միանգամից ավազի մեջ, մենք ստացանք մեր առաջի փուլը, առաջի փուլը, այո, եթե անհրաժեշտ, ֆուտեր կարելի ասել, գուպկան ու եկակոժը, եթե կցանկանաք, կբարձրանանք երկրորդ հարկ, մեր դերձակի մոտ, որպեսզի ինքը ավելի լավ նրբորեն ցույց տա հաջորդ փուլը։ Գնանք, ցույց տանք մեր հեռուստադիտողներին։ Սա մեր կտրածն է։ Մեր կտրած, եզրային շերտը սամանափակվում են կարով, հա, որից հետո ավելացվածները մենք կհեռացնենք մկրատով։ Երեք շերտը միացնում ենք իրար, նախնական կարով, հետո այս մանր դետալները հիմնական կարերով միացվում իրար, ստացվում է մեր պատրաստի չեխոլները։ Ահա, սա նույն մեքենայի տարբեր դետալներ են։ Ներքևը որ ստացանք։ Ահա, հակառակ կողմն է։ Այո, հիմա տեսեք երկու դետալը, իմ և ձեր հանած դետալներն են պատրաստ։ Սրա մյուսն էինք անում։ Այո, միացված են իրար, որից հետո հեռացում է ավելորդ շերտը, ու ընտանուր տեսքը ստանալու ենք վերջնական։ Սա զրոյից, ձեր ստեղծածն է։ Մեր ստեղծած, օգտագործել ենք մեր կամպանենտները, որն ունենք, ստացել ենք նստատեղերի չիխորներ, կարելի ասել, ծածկոցներ, որը յուրաքանչյուր մակնիշի, մեքենայի, նստատեղերի հակով, կարելի ասել, այդ ձևի։ Նստեցվում է տեղում, մեր կլիենտը, որ մոտենում է մեզ, մենք վկայում ենք իր մեքենայի բալանիները, կարելի ասել, հանում ենք տեղից նստատեղերը, սիտենիկները, անջատում ենք ծածկող մասերը, ասենք, որտեղ կա կնոպկաներ, պլաստմասեր եւ այլ, եւ նստատեղերին նստեցնելուց հետո ծածկոցը հավաքում ենք վրայից, որպեսի իր ինքն զավածկոից ոչ մի ձևի չտարբերվի, կարելի ասել, բայց մենք գիտենք, որ սա չիխոլ է, մեր արտադրամասի չիխոլ է, խնդրեմ։ Իր մեքենայի կաշին չեք անում։ Չենք անում։ Վրայից։ Վրայից։ Վարորդը երբ ցանկանա, կարող է սա հանել ու հին ու մաշված սրահը լինի։ Այո։ Հրաշալի է։ Շնորհակալ եմ ձեզ նորանալ հաջողություն։ Ես ձեզանի շնորհակալ, համեցեք։ Սանմեկ TV-ի եթերում Turbo Drive նախագիծն է, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա գնում ենք դեպի Տաղավար։ Turbo Drive
Turbo Drive նախագիծը դիտեք նաև 21 TV YouTube-յան պաշտոնական էջում։ Նախագծի գործընկերն է անգլիական U-Pole ընկերության հայաստանյան ներկայացուցիչը, որը առաջարկում է ավտոմեքենայի մետաղի վերանորոգման ներկանյութեր, ծեփամատիկներ, նախաներկեր, լաքեր եւ այլն։ U-Pole 80 տարի համաշխարհային շուկայում, արդեն նաև Հայաստանում։ Փնտրեք U-Pole-ը ձեզ մոտ գտնվող ավտոներկերի խանութում, առկա է բոլոր վարչական շրջաններում։ Կենտրոնական խանութ գրասենյակ Լիսյան Խաչուղի 29 կոտորակ 10 հեռախոս 096 93 33 39 Turbo Drive նախագիծը մոտեցավ իր ավարտին։ Երթևեք եկ ամփորձանք։ Կհանդիպենք։ Turbo Drive Անգլիական U-Pole ընկերության հայաստանյան ներկայացուցիչը առաջարկում է ավտոմեքենայի մետաղի վերանորոգման ներկանյութեր, ծեփամատիկներ, նախաներկեր, լաքեր եւ այլն։ U-Pole 80 տարի համաշխարհային շուկայում, արդեն նաեւ Հայաստանում։ Փնտրեք U-Pole-ը ձեզ մոտ գտնվող ավտոներկերի խանութում, առկա է բոլոր վարչական շրջաններում։ Կենտրոնական խանութ գրասենյակ Թբիլիսյան Խաչուղի 29 կոտորակ 10 հեռախոս 096 93 33 39 Turbo Drive Turbo Drive